ողջունում եմ բոլորիդ ֆարք ծրիոջը որ հնարավորություն ունենք շարունակելու մեր դասընթացները այսօր պետք է շարունակենք արթարացման վարթապետությունը եւ պետք է ուսումնասիրենք այդ երկակի վերագրումը թե ինչպես է տեղի ունեցել փորձենք ավելի մանրամասնորեն տեսնել թե մեղքի եւ արդարության այդ վերագրումը ինչ պատկերը ստեղծում մեր արժիվ եւ աստվածաշունչ ինչպես է լուսաբանում մեր մեղավորությունից արդարություն գնալու եւ արդար վիճակից դերերություն եւ քրիստոսի արդար աս, արդար վիճակը ինչպես է վերագրվում մեզ մեղքի արդարության վերագրում մեղքի եւ արդարության վերագրում այսպեսով սուրբ գրքի վարթապետության 8 սիրության ընթացքում մենք 3 անգամ տեսնում ենք մեղքի կամ արդարության վերագրում։ Սա հետաքրքիր է այս հասկացողությունը։ Ուրեմն երբ Ադամը մեղք գործեց, նրա մեղքը վերագրվեց նաև մեզ։ այր աստված Ադամի մեղքը մերն էր համարում եւ այդտես էլ եղավ։ Տեսեք Հռոմացիներ 5-րդ գլուխ 12-ից 14-րդ համարներում։ Ինչ է ասում Պողոսը սրա մասին։ Եթե ո<body>ինչպես 1 մարդով մեղքը աշխարհ մտավ եւ մեղքով մահը եւ այսպես մահը տարածվեց բոլոր մարդկանց վրա, ըստորուն բոլորը մեղանչեցին։ Հետաքրիր է, այստեղ գրված է այդ ауրիստ ժամանակաձևով, որը ցույց է տալիս, դա վարքանական գործողություն է դեր ունեցել, այսինքն Ադամի մեղանչումը ակնթարթորեն տարածվել է իր ամբողջ սերնդի վրա։ Եվ հետաքրիր է, որ Արաքանն ասում է, ոչ միայն վերագրվում է, այլ նաև ամեն մեկն իրենց հերթին է եղը գործում։ Սա շատ հետաքրքիր է։ Մահա տարածված բոլոր մարդկանցը ըստ որում բոլորը մեղանչեցին։ Այսինքն՝ մի կողմից վերագրման հանգամանք գոյություն ունի, մյուս կողմից յուրաքանչյուրն էլ մեղ գործեց իր հերթին, թեպետ շարունակության մեջ ասում է, որ ադամի մեղքի նմանությամբ չէ որովհետև ոչ թե մինչև օրենքը մեղքն աշխարում կար, բայց մեղք չի համարվում, երբ օրենք չկա, սակայն մահը թակավորեց ադամից ոչ թե մոսես, անկամ նրանց վրա, ովքեր չմեղանջեցին ադամի մեղքի նմանությամբ ովքեր չմեղանչեցին ադամի մեղքի նմանությամբ։ Այսինքն այս վերագրումը մեղքի, մենք այստեղ տեսնում ենք, թե ինչպես դա տեղی ունեցավ։ Եթե մարդիկ լինեն ասեն, օրինակ, մենք ադամի պատճառով ենք տանջվում, այ ադամի մեղքն է մեզ վերագրվել։ Փողոս Արաքյալն ասում է, «Ընդ որում դուք էլ ձեր հերթին մեղք գործեցիք»։ Այսինքն ցանկացած մեկը, եթե ադամի փոխարեն լիներ, նաև անելու էր նույնը։ Եվ ադամից հետո է գող սերունները մարդիկ ադամի նույն մեղքը չգործեցին, բայց իրենց հերթին նորից մեղքեր գործեցին։ Չմեղանչեցին ադամի մեղքի նմանությամբ։ Ուրեմն սա առաջին մեղքի վերագրումը ինչպես եղավ մեզ։ Երկրորդ, այնուհետև, երբ Քրիստոսը չարչարվեց եւ մահացավ, մեր մեղքերի համար մեր մեղքը վերագրվեց Քրիստոսին։ Հտակսքիրը. Ադամի մեղքը վերագրվում է մարդկությանը, մարդկության մեղքը վերագրվում է Քրիստոսին։ Մեր մեղքը վերագրվեց Քրիստոսին։ Աստված մեղքը համարում էր Քրիստոսին եւ հենց նայլ վճարեց դրա պատիժը։ Համարել բառի մասին խոսենք։ Երկրորդ Կորինթացին 5:21-ում այսպես է ասում. որովհետեւ նրան, Հիսուսի մասինը խոսքը, ով չգիտեր մեղքը, այսինքն նա մեղք չեր գործել, նա մեզ համար մեղ դարձրեց, որ մենք նրանում աստծո արդարությունը դառնանք։ Հսկնորից Պողոս Արաքյալը այս եզրույթն է, այս ձևակերպումն է օգտագործում աստծո արթարությունը դառնանք։ Ոչ թե այն արթարությունը, որ ունեին փարիսեցիներն ու դպիրները, այդ անգալումը, ադամի չեզոք անմեղությունը։ Մենք հետագայում կխոսենք դուք կտեսնեք, թե Հիսուսի կատարածն ավելի մեծ էր, քան մեզ პარզապես ներում տալը, որովհետև եթե մեզ միայն ներում տար մեղքը վերցնել, մենք կմնանք ադամի չեզոք անմեղության վիճակում, նորից խոցելի, բայց նա ավելին արեց որ օտեւ նրան, ով չգիտեր, մեղքնա մեզ համար մեղ դարձրեց, որ մենք նրանում աստծո արդարություն դառնանք։ Այսինքն մեր մեղքերը վերագրեց Քրիստոսին, համարեց Քրիստոսինը, որ նա չեր գործել։ Ադամի մեղքը վերագրվում է մեզ, մարդկությանը, մարդկության մեղքը Ադամի հետ միասին վերագրվում է Քրիստոսին, եւ հիմա երրորդը։ Հիմա արդարացման վարթապետության մեջ երրորդ անգամ ենք հանդիպում այս հասկացությանը քրիստոսի արդարությունը վերագրվում է մեզ եւ հետեւաբար աստված համարում է որ այն պատկանում է մեզ մեղքի վերագրումը մարդուն մեղքի վերագրումը քրիստոսին եւ քրիստոսի արդարությունը վերագրվում է մարդուն սա հրաշալի աստծո իմաստությամբ կատարված աշխատանք է որը ուսումնասիրում ենք Եվ հաճ 택տը դա ինչպես է եղյունել, Հրոմեացի 4-րդ գլուխ, 3-րդ եւ 8-րդ համարները։ Հրոմեացի 4-րդ գլուխ, 3-րդ համարը եւ 8-րդ համարը, որովհետեւ ինչը ասում գիրքը, Աբราհամը հավատած աստծուն եւ դա արդարություն համարվեց իրեն։ Մենք նախորդ մասում ասացինք, որ այդ արդարությունը դա մի բան էր, որ Աբราհամը ճուն էր։ Այսինքն հավատը արդարությունն է համարժեք բան չէ, այլ դա մի նոր կարգավիճակ է, որը տրվեց Աբราհամին, որնա ի՞նչն էր։ Աբราհամը հավատացած աստուն եւ դա արդարություն համարվեց իրեն, եւ 8-րդ համար, ըստ էակի, յանի այն մարդուն, որին Տերը մեղք չի վերագրում, Դավիթն է լ Սաղմոսներում ասում։ Միջամտած շատ հետաքրքիր է, որ Պողոս Առաքյալը Այս չորրորդ գլխում, որ ցույց է տալիս հрьяներին նաև ապացուցելու համար, որ արթարացումը բոլոր ժամանակներում եղել է հավատով, վերցնում է մեկ Աբราհամին օրինակ, որ ապրել է օրենքից առաջ, եւ այնուհետեւ Դավիթին, որ ապրել է օրենքից հետո, եւ ցույց է տալիս, որ երկուսի параգայում էլ արթարացումը արդար, տեղի ունեցել հավատի միջոցով։ Օրինակ, Աբราհամին վերցնում է, ասում է, որ գիրքն ինչպես ասում է Աբราհամը հավատաց աստծուն եւ դա արդարացու համարվեց իրեն։ Այդ նրան, որ գործ է անում, barthը ոչ թե որպես շնորհ դիտվում, այլ որպես པարտք։ Շատ լավ, եթե դու մտածում ես, պետք է վաստակես, ուրեմն դու པարտք ես։ Տեևամ վճարի գող ամբողջ կյանքին ընթացքում, որը հնարավոր չէ։ Սա Աբราհամի վերաբերյալ։ Իսկ նրան, ով չի գործում, այլ հավատում է նրան, ով Անհստվածին արդարացնում է, նրա հավատը արդարություն է համարվում իրեն։ Սա օրենքից առաջ եղող ճանապարհ արդարացման մարտիկ հաջորդ հարցումն ասում են 5 կտակարանում մարտիկ ինչպես են ֆրկվել Փկությունը բոլոր ժամանակներում ելել է հավատով եւ 5 կտակարանում եւ նոր կտակարանում Պարզապես 5 կտակարանում հավատացել են եկող մեսիային, սпасվող մեսիային եւ նոր կտակարանում հավատում են արդեն եկած մեսիային, Քրիստոսին։ Այսինքն բոլոր ժամանակների մարտիկ հավակվում են Քրիստոսի ոդքերի արժե։ Եվ Աբրահամը այստեղ ներողություն Պողոսը հրաշալի կերպով ծույց է տալիս։ Աբրահամ, ով օրենքից առաջ ապրել, նael արթարացավ հավատով եւ նույնը Դավիթի մասին է ասում։ Այսպես Դավիթն է իրանելի համարում այն մարդուն, որին Աստված արթարություն է վերագրում առանց горծերի, ասելով Երանի նրանց որ որոնց առնորենությունները ներվեցին եւ որոնց մեղքերը ծածկվեցին։ Ահա ձեզ եւս մի ապացույց, որ օրենքի ժամանակել օրենքի արկայությամբ էլ մարդիկ միևնույնը բրկվում են հավատի միջոցով։ Միջոցալս ամարտին Լյութերի ծնդումներից մեկներ, որը հաջորդիվ պետք է ուսումնասիրենք, դե ամբողջ կաթոլիկ եկեղեցին իր վարդապետությունը ինչ վիճայ հիմնել եւ հիմնական արմատական տարբերությունները բողոքականության եւ կաթոլիկ եկեղեցու այսպես ասած papakanների ինչպես ասում էին լուտերը, գալվինը եւ շատերը, տարբերությունը որն է։ Ուրեմն մենք տեսանք այս վերագերման երեք տարբեր կերպեր, որ առաջինը 아դամի մեղքը վերագրվում է Համարվում է նաև մարդկությանը, մարդկության, մարդկության մեղքը վերագրվում է Քրիստոսին եւ Քրիստոսի արդարությունը վերագրվում է հավատացողներին՝ մեղքի եւ արդարության վերագրում։ Հիմա բողոքականության եւ կաթոլիկության հիմնական տարբերությունը։ Ռեֆորմացիայի ժամանակ բողոքականության եւ կաթոլիկության հիմնական տարբերությունը հետեւյալն է։ Մարտին Լյութերն ասում էր, որ արդարացումը մեզ չի փոխում ներքուստ։ Նրա հիմնական ըմբնումը այս էր։ Մենք յուր մասերը մենք ավելի մանրացնելու։ Արդարացումը մեզ չի փոխում ներկոստ, իսկ ամբողջ կաթոլիկ եկեղեցին ապացուցում է, որ արդարացումը փոխում է մեզ ներկոստ, ազդում է մեր ներաշխարի վրա, մեր հոգևոր վիճակի վրա։ Արդարացումը վերաբերում է ոչ թե մեր հոգևոր վիճակին, այլ մեր աստծո հետ հարաբերությանը, մեր դիրքին աստծո առջև։ Ինչպես որ դատարանում, երբ որ արդարացում են մարդուն, դրանից իր ներաշխարը չի փոխվում, Այդտեղս էլ, երբ մենք Աստծո մոտ արթարենք համարվում, դա այն ակտը չէ, որ ազդում է ներկոստ մեզ վրա։ Դա երկնքում տեղի ունեցող մի իրականություն է, որը որ փոխում է մեր դիրքը Աստուածի աչքով, Աստծո վերաբերմունքը մեր հանդեպ։ Եվ Աստված մեզ նայում է Քրիստոսի պրիզմայից, այսպես ասենք, լույսի ներքո։ Եվ դրանից հետո, նոր տեղի ունենում փրկagorտության մեծ փուլերը։ պու, Արդարացումը մեզնից դուրս գործողություն է։ Եվ մեր արդարացման վրա մեր գործերը ոչինչ չեն ավելացնում։ Դա մեկ անգամյա գործողություն է, որը առաջին ամսում մենք ճահանաման մեջ ասել ենք։ Հետագայում տարբերությունները կտանք, սա արդարացման եւ սրբացման, որը պիսի կարողանանք են հասկանալ։ Հավելեմ մի բան, որը հետագայում էլ կշեշտենք, որ արդարացումը եւ սրբությունը, սրանք չի կարելի իրարից բաժանել սրբակ գործուն նայելը սրբություն նայելը որովհետեւ երբ որ մենք արդար ենք համարվում աստծո աչքով դա քրիստոսի սրբության հիմքի վրա է մենք չենք կարող արդար համարվել որից հետո միհատել սրբություն վաստակել արթարացման համար։ Սա նույնիսկ տرامոբանական խապկանկ է։ Եվ Պողոս առաքյալը Կորնթացիներ նամակում շատ հստակ է առաջին գլուխ 30-31-րդ համարներում ասում. Եվ դուք նրանից եք Քրիստոս Հիսուսի մեջ, որն աստծութ 우շադրություն, իմաստություն, արթարություն, սրբություն եւ փրկագումություն եղավ ձեզ համար։ Այսինքն, սա մի փաթեթ է, որ չի կարելի իրարից բաժանել։ Եվ շատ ժամանակ ֆրկագործության շուրջ շատ վեճեր են ծավալվում եւ անհասկացողություններ։ Զուտ այն պատճառով, որ ֆրկագործության այս հրաշալի փողները, որ մեկը մյուսին հաջորդում ենույս տրամաբանորեն են հաջորդում, առանձնացնում, մասնատում են, չեն են անգաղ, Բայց, եւ չեն միացնում իրար։ Տեսնում ենք արտասիրիից անկախ տեղի ունեցող քայլեր։ Բայց արթարացումը եւ սրբացումը սրանք չի կարելի իրարից բաժանել, որովհետեւ ֆրկության համար պահանջված սրբությունը գնամ թրկության համար պահանջված սրբությունը կամ սրբության աստիճանը բավարարեց միայն Քրիստոս։ Եվ հենց դա վերագրվում է մեզ այս փաթեթի հետ։ Եվ դուք նրանից եք Քրիստոս Հիսուսի մեջ, որն աստուծիմաստություն, արդարություն, սրբություն եւ փրկագնություն եղավ մեզ համար։ Ինչու՞, որովհետեւ ինչպես գրվածն ասում՝ բարձնում է թողտիրոջով բարձնան։ Եթե Դուք կարողanak որևէ արժանիք ներողություն արտահայտության համար խծկել այս փաթեթի մեջ, դուք կարողanak բացել զեզնով։ Եվ ոչ թե տiroչով։ Այս պիսով Բողոքականության եւ կաթոլիկության հիմնական տարբերությունը այս է, որ Մարտին Լութերը պնդում էր, որ արդարացումը դա չի ազդում մեզ վրա ներկոստ, չի փոխում դա մեզ ներկոստ, եւ կաթոլիկ եկեղեցին ասում էր, որ դա փոխում է մեզ ներկոստ։ Ինչը տեղի ունենում, երբ ընդունում ենք, որ արդարացումը փոխում է մեզ ներկոստ կամ չի փոխում մեզ ներկոստ։ Ցայլ բացատրենք եւ ավարտենք։ Երբ կաթոլիկ եկեղեցին ասում է, որ արդարացումը ազդում է մեզ վրա ներկոստ, փոխում է մեր ներաշխարը, նախ առաջին հերթին վնասում է վերստին ծնունդի ամբողջ ուսմունքը վարդապետությունը։ Տարբերություն չի դրվում արդարացման վերստին ծնունդի դարձի եւ ապաշխարության վարդապետությունների միջև։ Ի՞նչ երևում դրանց տրամաբանական նույնիսկ հերթականությունը, թե Աստված ինչպես է դա իրականացնում, որի մասին lection համարներ սուրբգիրքը խոսում է, եւ ամենակարևորը Եթե ընդունում ենք, որ արդարացումը փոխում է մեզ ներկոստ, այ դու այսուհետև մարդը պետք է արտադրի Քրիստոսանոման վարկ միայն։ որը արմատապես հակասում է արդարացման վարտապետությանը։ Երբ որ Քրիստոսի արդարությունը վերագրվում է մեզ, դա հոգևոր փոփոխություն չի ^{*} բերում մեզ վրա։ Հոգևոր փոփոխությունը վերestին ծնունդն է ^{*} բերում որն արտահայտվում է դարձով, ավատով եւ ապաշխարությամբ։ Որից հետո սրբագործման ճանապարհում մենք կամած, կամած հեռանում ենք մեղքից եւ կամած-կամած նմանվում ենք Քրիստոսին։ Եվ երբ որ մարտեն Լյութերը ըտնում է, եւ այդ ըտնումները հիմնավորված են բազում համարներով, որ արդարացումը չի ազդում մեզ վրա, դա նայev հաշտության մեջ է ամբողջ սրբագործման արտապետության հետ։ Եվ կաթոլիկ եկեղեցին երբ որ սապնդում է, դրա համարэл դրանից ծնվում է խาวրանի գաղափարը որ երկրի վրա դու երբեք չես կարող վստահ լինել, որ դու ունես բավարար շնոր, իրենց ձևակերպումն եմ ես մեջ բերում։ Աստծու որովհետեւ դու չգիտես որ վարքանին որ դու կարող ես հայտակել։ Եվ այսպես ով մենք չենք կարող այս դեպքում Պողոս Արաքյալիպես վստահությամբ ասել, որ Քրիստոս Հիսուս Օգնելի համար չկա իឡևս դատապարտություն։ Վստահությամբ չենք կարող ասել, որ Աստված մեզ մեղքերը մեզ չի վերագրում, Քրիստոսին էl վերագրել եւ նրա արդարությունը մեզ է վերագրել։ Ստացվում է, որ մենք պետք է վաստակենք սեփական արդարություն, որը որ հնարավոր չէ։ Եվ ոչ էլ այսօր, ովքեր որ այդ ուսմունքի հետևորդներն ապրում են վախից, ծրկության մեջ իրենց փրկության հարցում, իրենք չունեն փրկության ուրախությունը, որտեղ իրենք չեն իրեն ընկալել արդարացման ավությունը։ Եվ ամբողջ բժողակական պանդումներից մեկը փրկություն միայն հավատով ինչու որ շեշտում է մարտեն ութերը, հենց հիմնավորվում է սրանով։ Այսպես ո բողոքականության եւ կաթոլիկության հիմնական տարբերությունը հենց այս է, որ բողոքականությունը պնդում է, որ արդարացումը չի փոխում մեզ ներկոստ, իսկ կաթոլիկ եկեղեցին ասում է, որ այն փոխում է մեզ ներկոստ։ Արդարացումը մեզից դուրս եղող գործողությունը պետք է հիշենք, դա մեր գործերը ոչինչ չեն ավելացնում դրա վրա եւ դա Հիսուսին պատկանող, աստծուն պատկանող արդարությունը, ինչպես մենք տեսանք Ռոմացի 1:17-ում, որը հավատի միջոցով վերագրվում է մեզ, փոխանցվում է մեզ։ Եվ բոլոր ժամանակներում, եւ հին դարերանում, եւ օրենքից առաջ, եւ օրենքից հետո մարդիկ արդարացել են հավատով։ Տեր եկամենա մյուս մասում կսկսենք լուսաբանել, թե ինչեր նշանակում Ադամի չեզոք անմեղությունը եւ Հիսուսի արդարությունը։ Աստված պահապան բոլորիդ։